Բարև ձեզ հարգելի մասնակիցներ, այսօր մեր դասընթացի վերջին օրն է, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր արդեն հասցրել են միանալ, ինչպես այստեղ առկա տարբերակով, այնպես էլ առցանց։ Այսօրվա մեր առաջին նյութը, մեր առաջին դասընթացը թեման լինելու է հեղինակային իրավունք, այն շատ կարևորվում է մեր գործընթացի ժամանակ, մենք ամեն օր օգտագործում ենք ինտերնետը եւ երբեմն առանց գիտակցելու առնչվում ենք այդ խնդրին, թերևս խախտումներ ենք անում կամ կարող ենք արձանագրել ինչպիսի խախտումներ են անում մեր շրջապատում ինտերնետ օգտագործողները։ Եվ ահա այդ թեմայի մասին խոսելու համար հրավիրել ենք մասնագետի, ով երկար փորձ ունի այդ բնագավառում։ Ես ուզում եմ հրավիրել եւ խոսքը փոխանցել Արթուր Վարդերեսյանին, ով կներկայացնի թեման։ Արթուրը ունի իր պրեզենտացիան, կարծում եմ, գործադիր տնօրենն է մտավոր սեփականության իրավական Արթուրը կներկայացնի կազմակերպության անվանումը ՄՍԻԱ ՀԿ, այսպես եւ ինչպես նաեւ Արթուրը երկար տարիներ աշխատել է նաեւ Microsoft-ի հետ եւ սերտիֆիկացված մասնագետ է։ Արթուր ջան, խոսքը փոխանցեմ քեզ, խնդրում եմ սկսել։ Բարև ձեզ, հույսում ձայնս լսվում է ակնճակալների։ Իրականում ես կուզենամ այսօր ձեզ ներկայացնել առհասարակ մտավոր սեփականության եւ մտավոր սեփականության պաշտպանության կարեւորությունը եւ որքանով է դա կարեւոր բիզնես գործունեություն ծավալելու ընթացքում, երբ ձեր բիզնեսը գիտելիքահեն է, այսպես ասած, եւ բիզնեսում օգտագործում են տարրեր, որոնք որ ձեր մտավոր սեփականության գործունեության արդյունք են։ Կլինի դա հեղինակային իրավունքի առարկաներ, trademark-եր, առևտրային գաղտնիք հանդիսակող տեղեկատվություն, կփորձեմ ուղղակի ընդհանուր տեղեկատվություն տրամադրել այդ մտավոր սեփականության պաշտպանության օբյեկտների վերաբերյալ եւ մի քանի կոնկրետ օրինակներ, ինչպես Արթենյանն նշեց, կարևորվում է այսօր թվային աշխարհում հեղինակային իրավունքների պաշտպանությունը համացանցում։ Ես հիմա screen share կանեմ։ Կփորձեմ ուղղակի շատ արագ նյութը ներկայացնել եւ հիմնականում մենք եթե հարցեր լինեն, սիրով կպատասխանեմ այդ հարցերին։ Տեսեք, ընդհանուր մտավոր սեփականությունը հիմնականում կարելի է առանձնացնել 4 կարևոր էլեմենտ, որոնք որ մտավոր սեփականության ուրեմն հանդիսանում են առարկա եւ պաշտպանում են։ Դրանք ուրեմն ապրանքային նշաններն են, հեղինակային եւ հարակից իրավունքները, առևտրային գաղտնիք հանդիսացող տեղեկատվությունը եւ գյուտերը օգտակար ուրեմն մոդելներն ու արդյունաբերական նմուշները։ Ընդհանուր գաղափարն այն է, որ անհրաժեշտ է որոշել բիզնես գործունեության այն տարրերը, որոնք ենթակա են պաշտպանության մտավոր սեփականության իրավունքով եւ կոնկրետ իրավունքի որ տեսակով։ Հիմա բերել եմ ձեզ մի քանի գրանցված Հայաստանի Հանրապետությունում trademark-ի օրինակ, որովհետեւ դուք պատկերացնեք, թե ապրանքային նշանները հասարակ ինչ տեսք են ունենում։ Ապրանքային նշանները կարող են ունենալ պատկերի տեսք, այսինքն դուք տեսնում եք կոնկրետ պատկերներ, որոնք որ առկա են պիտակների վրա, ապրանքային նշաններն են անվանում, կոնկրետ յուրաքանչյուր պատկերի եւ ապրանքային նշանները ունեն տեսք ծավալային, օրինակ Հայաստանի Հանրապետությունում
ցուցադրված պոլիէթիլենային շիշը կամ Արարատի կոնյակի գործարանի Երևանի շիշը, դրանք նույնպես հանդիսանում են ապրանքային նշաններ։ Արդյունաբերական նմուշներ։ Օրինակ տեսեք, Հայաստանում հետևյալ պանրի ձևերը հեղինակները գրանցել են որպես արդյունաբերական նմուշ եւ իրենց բիզնես գործունեության ընթացքում նրանք այս տեսքով արտադրելով ուրեմն պանիրներ ունեն բացառիկ հնարավորություն միայն իրենք արտադրելու, այսինքն ցանկացած այլ ընկերության կողմից նման արտադրանքի արտադրությունների իրացումը կհամարվի օրենքի խախտում։ Օգտակար մոդելները նույնպես տարբեր են, ես այդ կոնկրետ Հայաստանի Հանրապետությունում ուրեմն գրանցված օգտակար մոդելի օրինակ եմ բերում, սա էպիլյացիայի սարք է, որտեղ որ գրանցման ունի յուրա ուրեմն Պարագայում Տիգրան Սերոժյանի Անտոնյանը ինքը արտոնագրել է այս սարքը որպես արդյունաբերական նմուշ։ Գյուտերի պարագայում օրինակ Հայաստանում այս բացվի դարպասի այս եղանակը ինքը գրանցված է որպես գյուտ եւ պաշտպանվում է ուրեմն գյուտի մասին օրենքով։ Վկայականում արդեն ներկայացվում է թե ինչպես է այդ գյուտը աշխատում եւ նորարարությունը ինչու՞մ է կայանում։ Առհասարակ նման տեղեկատվությունը, որը ես ձեզ ներկայացնում եմ, ինքը բաց է եւ եթե ուզում եք տեսնել թե Հայաստանի Հանրապետությունում օրինակ ինչ գյուտեր են գրանցված կամ ինչ ապրանքային նշաններ են գրանցված, ապա կարող եք այցելել Էկոնոմիկայի նախարարության մտավոր սեփականության գործակալության կայք AIPA.am, որտեղ որ այս տվյալները դրված են բաց հասանելիության եւ որպես օրինակ կարող եք կոնկրետ տարբեր ոլորտներում տեսնել թե ինչ ուրեմն մտավոր սեփականության օբյեկտներ են գրանցված եւ պաշտպանվում։ Ինչ վերաբերվում է ուրեմն առևտրային գաղտնիք հանդիսացող տեղեկատվությանը, էությունը կայանում է նրանում, որ երրորդ անձանց անհայտ լինելու ուժով այդ տեղեկատվությունը ունի իրական կամ հնարավոր առևտրային արժեք եւ չկա օրինական հիմքերով ազատորեն ստանալու հնարավորություն եւ տեղեկատվություն ստողը միջոցներ է դրա գաղտնիության ապահովման համար եւ որպես օրինակ հիմնականում հայտնի համաշխարհային բրենդերից Coca-Cola-ի, KFC-ի կամ Big Mac-ի այն բաղադրատոմսն է, որը հանդիսանում է առևտրային գաղտնիք եւ իրենից կոմերցիոն արժեք է ներկայացնում, ուստի պաշտպանվում է որպես ընկերության մտավոր սեփականություն։ Եվ հեղինակային եւ հարակից իրավունքների հետ կապված մի քանի օրինակ եմ ներկայացնում, հեղինակային իրավունքով կարող են պաշտպանվել ինչպես գրքերը, ուրեմն նկարները, քանդակները, այստեղ օրինակ համակարգչային ծրագրերը, տվյալների բազաները, երգ-երաժշտություն, այդ ոլորտը կարգավորվում է առանձին օրենսդրությամբ, որը կոչվում է հեղինակային եւ հարակից իրավունքների մասին օրենք, այնտեղ ամեն ինչ մատչելի կարելի է ասել։ Ուրեմն ներկայացված է, եթե ուզում եք ավելի սպառիչ տեսնել թե հեղինակային իրավունքի օբյեկտը ինչ է հանդիսանում, ապա օրենքի համապատասխան հոդվածում ընդհանուր առմամբ թվարկված են այդ բոլոր հեղինակային իրավունքով պաշտպանվող օբյեկտները, բայց ես հիմնականները ներկայացրեցի, որպեսզի դուք առհասարակ պատկերացնեք, թե հեղինակային իրավունքով ինչը կարելի է առհասարակ պաշտպանել։ Ընդհանրապես պաշտպանության ուղղված գործընթացը պատկերացրեք դուք արդեն ունեք մտավոր սեփականության որևէ օբյեկտ
որը որ ամրագրել եք կամ որը օրենքի ուժով պաշտպանվում է եւ դուք պետք է միջոցներ ձեռնարկեք, որպեսզի ձեր իրավունքները չխախտվեն։ Ընդհանուր կարելի է բաժանել երկու հատվածի՝ նախապաշտպանություն կամ պաշտպանություն իրավախախտման դեպքում։ Մենք նախնական պաշտպանության ուղղված գործողությունները, որ մեր կազմակերպությունը հիմնականում իրականացնում է իրավատերերի շահերի պաշտպանության ուղղված գործընթացի ընթացքում, նախ իրավունքի պարտադիր գրանցումն է, եթե պետք է անպայման մտավոր սեփականության կոնկրետ տվյալ օբյեկտը գրանցված լինի, խոսքը վերաբերվում է ապրանքային նշաններին, գյուտերին, օգտակար մոդելների եւ արդյունաբերական նմուշներին, դա հեղինակային իրավունքի ուրեմն օբյեկտերին չի վերաբերվում։ Այն պետք է անցալելու հեղինակային իրավունքի պարագայում այն պետք է ինչ-որ օբյեկտիվ ձևով արտահայտված լինի, այսինքն պետք է ուղեղում չլինի, այլ թղթին հանձնված կամ եթե քարին հանձնված երաժշտություն ձայնագրված հեղինակային իրավունքով որպեսզի պաշտպանություն ստանա, այն պետք է ինչ-որ մի ձևի ուրեմն ամրագրված լինի որևէ օբյեկտիվ կրիչի վրա։ Տեղեկատվության պարագայում տեղեկատվություն ունեցողի կողմից գաղտնիության պահպանման համար միջոցներ պետք է ձեռնարկված լինեն, որ առևտրային գաղտնիք համարվի։ Սա վերաբերվում է ներքին իրավական փաստաթղթերին, եթե ինչ-որ տեխնիկական միջոցի մեջ է այդ տեղեկատվությունը պահպանվում, ապա անպայման ցանկացած տեղեկատվության էջի կամ այդ տեղեկատվության մուտք գործելը պետք է լինի սահմանափակված եւ մուտք գործողը անպայման պետք է տեղեկացված լինի, որ ինքը գործ ունի առևտրային գաղտնիք հանդիսացող տեղեկատվության հետ, պետք է ծանոթանա առևտրային գաղտնիք հանդիսացող տեղեկատվության հետ վարվեցողության կանոններին, ուստի եւ այդ կանոնները խախտելու համար համապատասխան պատասխանատվության։ Անպայման մենք շատ կարևորում ենք քաղաքացիական պայմանագրերով մտավոր սեփականության իրավունքների ծավալի եւ օգտագործման շրջանակի սահմանում կողմերի միջեւ։ Օրինակ, եթե կան օգտագործողներ եւ հեղինակներ մտավոր սեփականության կրողներ, ապա ուրեմն օգտագործող հեղինակային իրավունքը օգտագործողի եւ հեղինակների միջեւ անպայման պետք է կարգավորվեն, թե այդ օբյեկտը ինչ ծավալով, ինչ ժամկետներում, ինչ տարածքներում պետք է օգտագործվի, որը նույնպես շատ կարևոր ուրեմն նախապաշտպանական, այսպես ասած, գործողություն է։ Եվ քաղաքացիական աշխատանքային պայմանագրերով ու ներքին կանոնակարգով աշխատակիցների միջև տեղեկատվության գաղտնիության ռեժիմի պահպանման դրույթների սահմանում։ Սրա մասին արդեն խոսացի, որ ցանկացած ընկերություն, որը գործ ունի մտավոր սեփականության օբյեկտների հետ, գործ ունի առևտրային գործունեությունը կախված է այդ օբյեկտների օգտագործումից, ապա աշխատակիցների միջև աշխատանքային պայմանագրերում, ինչպես նաև ընկերության կանոնակարգերում անպայման պետք է դրույթներ սահմանված լինեն, թե ինչպես պետք է այդ իրավունքները պահպանվի եւ յուրաքանչյուր աշխատակից ինչ իրավունքներ եւ պարտականություններ ունի այդ ուղղությամբ։ Դե ընդհանուր սա օրենքի դրույթ տեղեկատվություն է ապրանքային նշանների հետ կապված, ուրեմն սովորաբար կիրառվում է նախազգուշական մակնշում շրջանագծի մեջ ներառված R տառի տեսքով կամ գրառում այն մասին, որ ապրանքային նշանը պահպանվում է Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն, երբ որ դուք տարբեր ապրանքների վրա շրջանակի մեջ տեսնում եք այս R տառը, դա վկայում է այն մասին, որ այդ անվանումը կամ այդ պատկերը Հայաստանի Հանրապետությունում գրանցված է որպես ապրանքային նշան կամ առասարակ գրանցված է որպես ապրանքային նշան։ Հեղինակը կամ սույն օրենքով նախատեսված կարգով դրան տիրապետող այլ անձը հեղինակային իրավունքի մասին ծանոթելու նպատակով կարող է օգտագործել հեղինակային իրավունքի պաշտպանության նշանը, որը զետեղվում է ստեղծագործության բնօրինակի կամ յուրաքանչյուր օրինակի վրա եւ կազմված է շրջանակցի մեջ վերցված լատինական ցետարով։ Սա հեղինակային իրավունքի սիմվոլն է եւ սա նույնպես ըստ կմահաճույքի չի դրվում, այլ օրենքի դրույթ է եւ սա ոնց որ երբ որ արկա է գրքի կամ որևէ կայքի վրա շրջանակի մեջ ցեն նշան փոխկը ընկերության կամ ֆիզիկական անձի անվանումը, սա վկայում է, որ նա հայտարարում է, որ ինքը հանդիսանում է
տվյալ ստեղծագործության կամ օբյեկտի հեղինակային իրավունքի իրավատերը։ Կոնկրետ գործողությունները, որով մեր կազմակերպությունը ձեռնարկում է իրավախախտումներից իրավատերերին պաշտպանելու համար, ուրեմն մենք կարևորում ենք առաջինը բանակցությունները։ Երբ որ մեր մոտ առկա է իրավախախտում, առհասարակ կապ չունի հեղինակային իրավունքի հետ կապված խախտում, եկեղեցի ապրանքներ են կամ ինչ-որ թեկուզ համացանցում որևէ խախտում, մենք նախընտրում ենք, եթե անձին հնարավոր է նույնականացնել, եթե հնարավոր է այդ անձի հետ ինչ-որ կապ հաստատել, ապա մենք սկսում ենք բանակցային գործընթաց ցույց տալու, որ իրավունքի խախտում է տեղի ունեցել եւ հորդորում ենք այդ իրավունքների խախտումը դադարեցնել։ Հաջորդ քայլը, եթե բանակցությունները արդյունք չեն տալի, մենք դիմում ենք դատարան հայց պահանջ ներկայացնելով դադարեցնելու իրավախախտումը։ Հնարավորություն ունենք նաև դիմում ներկայացնել իրավապահ մարմիններին, ոստիկանություն, դատախազություն, այն մարմիններին, ովքեր զբաղվում են այս տիպի իրավախախտումների դեմ պայքարով։ Ինչ արդյունք ենք մենք ակնկալում, ամենակարևորը, երբ որ գործ ունենք այս տիպի երևույթների հետ։ Նախ որ իրավախախտումը դադարեցվի, այսինքն եթե ինչ-որ մեկը օգտագործում է մեզ պատկանող կամ մեր վստահորդին պատկանող հեղինակային իրավունքի օբյեկտի օգտագործում, ապա այն դադարեցնել։ Վերականգնել այդ իրավունքները, պատճառված վնասներ են լինում, այդ պատճառված վնասների փոխհատուցումը պահանջել եւ իրավախախտին ենթարկել որևէ պատասխանատվության տեսակի։ Օրինակ մեր վստահորդներից ավելի ճիշտ գործընկերություններից օրինակ տեսնում եք այս կոնֆետների տեսակները, դրանք բոլորը կեղծված եւ հայտնի ապրանքային նշան հանդիսացող, ուրեմն պիտակները կոնֆետների համար գրանցված ապրանքային նշաններ են եւ տարբեր ընկերությունների կողմից դրանք կեղծվել էին։ Նույնը օրինակ տեսեք ձախ կողմում գտնվում է լեգալ գրանցված ապրանքային նշանը եւ ապրանքի տեսքը, իսկ աջ կողմում դրա ոնց որ ասած fake տարբերակն է։ Նու իհարկե ռիսկերը սպառողների համար, գնորդների համար շատ մեծ են, որտեղ այդ կեղծարարությունը տեղի է ունենում շատ վատ, օրինակ պայմաններում է պատրաստվում։ Ապրանքային նշան օգտագործման էլի մի դեպք, օրինակ տեսեք նույն ապրանքային նշանն է գրանցված, այդտեղ անվանումները Կլեոպատրոյի տառով տարբերվում եւ իրավախախտը փորձել է նմանեցնել, այսպես ասած, օրինական արտադրող ընկերության արտադրատեսակը։ Դե սա մի քիչ արդեն հին թեմա է։ Ես մեր օրինակով այդ իրավախախտումներից ցույց կտամ, թե մենք ոնց ենք կարողանում պայքարել։ Սկավառակներ եւ դրանցում զետեղված ծրագրերի անօրինական օգտագործումը բնականաբար հանդիսանում է հեղինակային իրավունքի խախտում, սակայն այդ խախտումները հիմա տեղի են ունենում ցանցից, համացանցից, տորենտներից նշված կառույց տարած ծրագրերը բեռնելու միջոցով։ Այդ ոլորտում իրավապահ ոլորտում ուրեմն իրականացվում է բավականաչափ, այսպես ասած, պայքար եւ մենք երբ որ դիմում ենք իրավապահ մարմիններին, իրանք միջոցներ ձեռնարկում են, որպեսզի պատասխանատվության ենթարկեն իրավախախտումներին։ Մինչև այստեղ մի հատ նյութ կա ժամանակին, որը որ եթեր է հեռարձակվել, կմիացնեմ կդիտեք, բայց on-line խախտման մի քանի օրինակ եմ ուզում, մի հատ օրինակ եմ ուզում ձեզ ներկայացնեմ, որը որ կարծում եմ ուրեմն հետաքրքիր կլինի։ Նախ հեղինակային իրավունքների հետ կապված օրինակ շատ կարևոր է, եթե դուք ցանկություն ունեք այդ իրավունքները մոնետիզացնելու, շատ ուշադիր լինել ցանկացած էլեմենտի նկատմամբ։ Հիմա օրինակ ես մի հատ օրինակ եմ ձեզ ցույց տալի YouTube-ում, երբ որ դուք ուզում եք ձեր որևէ ստեղծագործություն մոնետիզացնել,
երբ որ դուք օրինակ upload եք անում այդ նյութը համացանց, կոնկրետ YouTube, դուք պետք է պատրաստ լինեք, որ կարող է լինել ձեր նյութի նկատմամբ իրավունքների պահանջ։ Օրինակ դուք տեսեք, սա այստեղ ներկայացած են հայկական հին ֆիլմերը, կարծես թե Համո Բեկնազարյանի անվան կինոստուդիայի կողմից արտադրված ֆիլմերը հեղինակային իրավունքի խնդիր չպետք է ունենան, որովհետև արտադրվել են ԽՍՀՄ ժամանակահատվածում եւ այսպես ասած այն ժամանակ օրենսդրության մասնավոր սեփականություն չի եղել եւ բոլորը հանրային սեփականություն է եղել։ Բայց երբ որ դուք օրինակ ցանկանում եք տեղադրել այս կոնտենտը, կարա YouTube-ի կողմից ներկայացվի copyright claim, այդ copyright claim ասվածը, ես ասած օրինակ ցույց տամ ձեզ, ուրեմն կոնկրետ այս copyright claim-ը վերաբերվում է երաժշտությանը, որը որ առկա է ֆիլմի մեջ։ Այսինքն օրինակ ֆիլմը տեղած է երաժշտություն, Ջո Դասենի կատարման, որի հեղինակային իրավունքները պատկանում է Sony Music Entertainment-ին, եւ դու պետքա անպայման ներկայացնես հիմնավորում փաստաթղթեր հեղինակային իրավունքի տեսակետից, թե որքանով քո տեղադրած կոնտենտի մեջ այս մասի օգտագործումը իրավաչափ է։ Կամ օրինակ, մի օրինակ եւս, ասած ներկայացնեմ հին օրերի երգի մասով, օրինակ La Guerra Secre երաժշտություն այլի կա, որ իրավատերը հանդիսանում է Wise Music Group-ը։ Եվ այսպես շարունակ, դրա համար մենք միշտ ասում ենք, որ երբ որ դու գործում ես համացանցի լեգալ գործունեություն ծավալող ինտեգրատորների հետ, ապա պետք է պատրաստ լինես ապահովելու մաքուր հեղինակային իրավունքներ, որպեսզի հնարավորություն ունենաս քո ստեղծագործությունից կոմերցիոն օգուտներ ուրեմն ստանալու։ Ես փաստորեն խոսացի, բայց այս ինչ որ ներկայացնում էի share չեմ արել եւ դուք չեք տեսել, լավ, հեսա մի հատ zoom-ով փորձեմ օրինակ Արտուր ջան, եթե ուրիշ էջումա stop share արա, հետո նորից այդ նույն էջը արա, որ ցույց տա։ Որովհետև հիմնական Teams գործիքն եմ օգտագործում։ Այնտեղ տենց գնում է, հիմա մի հատ տեսնեմ ոնց եմ ճիշտ share անում, որ ես փաստորեն խոսում էի, ինչ որ բաներ էի ցույց տալի, բայց այդ ինքս ինձ է էլի ցույց տալի, տենց ստացվեց։ Լիանա ջան, ստեղ ինչ եմ անում, որ ես անում, stop share ես անում էկրանը հիմա։ Հա, stop share եմ անում։ Հետո նորից ես անում share screen ու այն էկրանը, որը ուզում էիր ցույց տայր։ Չկա, որ ես առհասարակ ունենք անեմ, որ ինչ որը որտեղից գնում եմ, այդ ամեն ինչ երևա։ Այսինքն անընդհատ էկրանից էկրան բան չանեմ, էլի, իմ ընդհանուր համակարգչի էկրանը share լինի, դե տենց չի լինում։ Լավ, ինչ-որ է։ Կայքում է։ Կամ կարող ես կայքում լինքը դնել եւ բոլորը կարող են տեսնել։ Հիմա օրինակ ես ինչ որ share արել եմ, դուք տեսնում եք։ Այո, մերսի։ Հիմա տեսնում ենք։ Բայց հիմա էկրանը ես որ փոխում եմ դոկումենտը, արդեն ինքը դուք տեսնում եք էլի իմ share արածը, հա մենակ։ Հիմա սկսել ենք ամեն ինչ տեսնել, բոլոր աշխատանքները քո էկրանից։ Հենց սա էլ ուզում եմ։ Այսօր ոնց փոխես, հիմա PowerPoint-ն է, okay, տեսնում ենք։ Ես ցույց տվեցի արագ YouTube, երբ որ content եք upload անում, ինչ claim-եր կարաք ստանաք, այսպես ասած, copyright holder-ներից։ Այսինքն, երբ որ դուք ինչ-որ մի content YouTube upload եք անում, դուք պետք է պատրաստ լինեք, որ այդ content-ը, որը որ դուք տեղադրել եք,
օրինակ մենք տեղադրել ենք մեր մանկության օրինակ տանգոն, չէ՞։ Մեր մանկության տանգոյի հետ կարծես թե ոչ մի խնդիր չպետք է լինի, բայց մենք ունենք օրինակ այդ claim copyright-ի հետ կապված, որ իր մեջ օգտագործվում են ուրեմն երաժշտություններ, որը որ հավանաբար մեզանից առաջ արդեն իրավատերը այդ երաժշտությունը տեղադրել է ուրեմն YouTube-ում ու ինքը առաջարկում է, որպեսզի մենք ներկայացնենք հակափաստարկներ, թե ինչի մենք չենք խախտում այդ հեղինակային իրավունքները, հակառակ դեպքում այդ կոնտենտը, որը որ մենք տեղադրել ենք, չի մոնետիզացվի։ Այսինքն ասվածը ինչի համար եմ սա ասում եմ, որ հեղինակային իրավունքների պահպանությունը եւ մեծ ինտեգրատոր ընկերությունների հետ աշխատել պարտներական հիմունքներով եւ կարողանալ մոնետիզացնել շատ կարևոր է դառնում հեղինակային իրավունքի պահպանությունը։ Հակառակ դեպքում դուք եթե չպահպանեք դա կոնկրետ YouTube-ի պարագայում կդառնաք ոչ reliable partner եւ այդ ընկերության միջոցով ձեր կոնտենտը չեք կարողանա մոնետիզացնել։ Եվ գնալով, քանի որ ընդհանուր, այսպես ասած, կոմերցիայի դաշտ է դառնում հեղինակային իրավունքի համար համացանցային մեծ պլատֆորմաները, այդքան հեղինակային իրավունքի հարցը գալիս է առաջի պլան ու պետքա այդ իրավունքները պահպանել, եթե ուզում եք արդյունավետ բիզնես իրականացնել։ Եվ նույն պաշտպանության մասով, օրինակ, մենք կարողանում ենք, այսպես ասած, տարբեր ֆիլմեր, տարբեր հեռուստասերիալներ մոնիտորինգ անել համացանցում եւ դրանց տարածումը կանխարգելել։ Հիմա որպես օրինակ, այսպես մի հատ report ունենք, որը որ անում ենք, նայեք հայտնի ֆիլմ, հայտնի ինկատի ունեմ, հայտնի այնքանով, որ հայկական արտադրության Միքայել Պողոսյանի կատարմամբ է շատ հաջող լորիկ է կոչվում, ուրեմն ինքը արտադրվել է իրավատենության համացանցում եւ հիմնականում օրինակ ռուսական շուկայում շատ հարթակներում այդ ֆիլմի անօրինական տարբերակներն են տեղադրված։ Եվ մեզ ինչ է հնարավոր եղել հաջողվել է իրականացնել, օրինակ այս report-ը, այս մոնիտորինգը մենք սկսել ենք արել օգոստոսի 22-ից, մոտ ինքը ասենց մի ամսվա ռեզուլտատ ունի, եւ մենք հայտնաբերել ենք, որ հիմնականում այդ ֆիլմը տարածվում է, այստեղ տեսնում եք hosting սայթերը, այս hosting սայթերում Torrent, Одноклассники, Cloudmail.ru, Yandex եւ այլ եւ այլ։ Եվ այս դաշտում, որ իրանք ուրեմն սկսել են այդ կոնտենտը տեղադրել, մենք սկսել ենք ուղարկել համապատասխան ծանոթություններ այս ինտերնետ պրովայդերներին։ Դետալների մեջ տեխնիկական չընկողվելու համար արդյունքում մեզ հնարավոր է եղել հայտնաբերել 357 հատ անօրինական տեղադրման դեպք, մեզ հաջողվել է 318-ը, այսինքն հեռացնել, մեզ հնարավոր է դարել ուրեմն online streaming պարտալներից հեռացնել էլի այդ կոնտենտը, տորենտներից հեռացնել եւ բավականաչափ ուրեմն լավ արդյունք են գրանցել 89% այդ կոնտենտի անօրինական տարածման խախտում։ Այսինքն սա շատ կարևոր է, ինչի համար, երբ որ դուք ունեք կոնտենտ, որը որ վաճառում եք տարբեր պլատֆորմաներում եւ վճարովի հիմունքներով, եւ երբ որ այդ այդ կոնտենտը հայտնվում է համացանցում, ձեր մոնետիզացիայի վրա ինքը էականորեն ազդում է։ Ուստի առանց կոնկրետ գործողություն անելու ուղղակի դուք հնարավորություն չեք ունենա բնականաբար կոմերցիոն արդյունք ստանալու։ Պարզ է, որ լրիվ, այսպես ասած, այդ ամեն ինչը վերացնել շատ դժվար է,
բայց կոնկրետ պրոդյուսեր ընկերությունները մեր հետ պայմանագիր են կնքում, օրինակ մի տարի ժամկետով, եւ մենք ամեն օր մեր եւ մեր պարտներ գործընկերները ամեն օր մոնիտորինգ ենք անում եւ ամեն օր հեռացնում ենք այդ լինկերն ու կոնտենտները եւ մոտավորապես մի տարվա ընթացքում այդ process-ը անընդհատ կատարելու արդյունքում մենք կարողանում ենք հնարավոր մաքուր դաշտ ստեղծել լեգալ կոնտենտը վաճառելու համար, որից հետո արդեն ոնց որ ասած, երբ որ իրավատերը տարբեր մեխանիզմներով ինքն արդեն իր ինքնարժեքը եւ ծախսված գումարները պլյուս իր շահույթը կարողանում է հետ բերի, ինքը արդեն այդ պաշտպանության գործընթացները այնց ինտենսիվ չի շարունակում եւ որոշ արդեն պարտալներում այդ ֆիլմերի անօրինական տարբերակները սկսում են տարածվել։ Այս ուղղակի դες որպես ինչ-որ sense կոնկրետ օրինակ մի հատ ներկայացրեցի, որպեսզի պատկերացնեք, թե իրական դաշտում ինչա տեղի ունենում։ Երևի այսքանը, եթե որևէ հարցեր ունենաք, սիրով կլսեմ ձեր հարցերը եւ կպատասխանեմ ցանկացած հարցի։ Շնորհակալություն։ Լիանա ջան, բայց ես քեզ չեմ լսում, ցավոք սրտի, մենակ տեսնում եմ, որ միկրոֆոնով երևի չպետք է լսել, ելի համակարգիչ ցավեք։ Շնորհակալություն Արթուր ջան ներկայացման համար, շատ հետաքրքիր թեմա է անշուշտ, ժամանակը կարճ է մանրամասն անդրադառնալու, բայց հարցեր ունենք, այսպիսին են, նախ ինչպես ապացուցել, որ դու ես հեղինակը, եւ երկրորդ հարցը եթե գիրքը պատճենում ես, ասենք, թե որը հեղինակային նևունքը պաշտպանված է, դա օրենքի խախտում է, թե ոչ։ Արթուր միութ արած ես, մենք ես չենք լսում։ Հա, ես միացրեցի, իրականում հարցը լսեցի, առաջինը վերաբերվում է հեղինակ ես թե հեղինակ չես, եւ որն է հանդիսանում ապացույց, որ դու ես հեղինակ, ինչպես իմ պրեզենտացիայի ընթացքում ուրեմն նշեցի, տեսեք, ցանկացած դու հեղինակ ես, երբ որ հայտարարում ես դրա մասին, այսինքն եթե գիք ես հրատարակել, գրքի առաջի էջում նշել ես, որ դու ես հանդիսանում հեղինակ, դա արդեն բավարար փաստ է ու օրենքը սենց ասում է, եթե դու հայտարարել ես, որ հեղինակ ես, դու այնքան ժամանակ ես հեղինակ, քանի դեռ ուրիշը հակառակը դատական կարգով չի ապացուցել։ Այսինքն այս սկզբունքն է գործում հեղինակության կանխավարկածը հեղինակային իրավունքում, որը որ կարևոր է, երբ որ դու ինչ-որ մի բան հրապարակում ես, դու նշես, որ եւ այդ ժամանակահատվածը, որի ընթացքում դու դա դեպոնացրել ես, դու ոնց որ ֆիքսում ես, որ դրա հեղինակը դու ես հանդիսանում, քանի դեռ այնքան ժամանակ մեկ ուրիշը հակառակը չի ապացուցել։ Սա հեղինակության կանխավարկածի ուրեմն սկզբունքն է, եւ երկրորդը Լիանա ջան գրքի հետ էր, չէ՞ կապված, հարցրեցիք լսում ես դու Լիան։ Հա, ինձ մի հատ էլ գրքի հետ կապված հարց է, մի հատ էլ ավելի տենց կհստակեցնեք clarify։ Այո, լսում եմ։ Գրքի հարցը, եթե գիրք ենք պատճենում, որի հեղինակային իրավունքները պաշտպանված են, դա օրենքի խախտում է, թե ոչ։ Դե բնականաբար, եթե հեղինակային իրավունքներով գիրքը հրատարակչին է պատկանում, եթե որևէ մեկը այն օգտագործում է, դա անհնար է օգտագործել եւ դա կհամարվի հեղինակային իրավունքի խախտում։
Այդ հարցի զարգացում, հա, որպես Արթուր, եթե դու պատճենել ես, ասենք, քո կարդալու համար կամ տալիս ես ընկերոջդ, այսինքն այդտեղ կարևոր է դու ինչ նպատակով ես պատճենում եւ օգտագործում, թե ցանկացած բարակայում եւ հեղինակային իրավունք։ Բնականաբար, այնտեղ անձնական օգտագործման ծավալների հետ կապված խնդիր կա, fair use-ի գաղափարն, այսինքն շատ կարևոր է, թե դու ինչ նպատակներով ես օգտագործում, բայց կոմերցիոն եւ ոչ կոմերցիոն նպատակը դա էական չափանիշ չէ, օրինակ դու կարաս իմ հեղինակային իրավունքի օբյեկտ հանդիսացող գիրքը անձնական նպատակներով 1000 օրինակ տպագրես եւ տարածես մարդկանց շրջանում, դա չի կարելի, նույնիսկ եթե դու կոմերցիոն իրավունք չես հետապնդում կամ օրինակ տեղադրես համացանցում ցանկացած մարդ մտնի եւ բեռնի ու դա նայի, նույնիսկ եթե դու կոմերցիոն նպատակ չես հետապնդում, դրա իրավունքը չունես առանց հեղինակի եւ իրավատիրոջ թույլտվության։ Իսկ եթե դու մի օրինակ պատճենահանել ես, այդ պատճենը ուսումնական նպատակներով օգտագործում ես, բնականաբար ոչ մի խնդիր չկա։ Օրենքում հստակ կարգավորված է այն օգտագործման եղանակները, որը չի պահանջում հեղինակի թույլտվություն։ Մի հարց, հա, եթե առանց համապատասխան պայմանագրի, այդ այսինքն այդ դիստրիբյուցիայի կամ այդ ֆրանչայզինգի մասին պայմանագրի ուրիշի ապրանքային նշանը ու ուրիշի ապրանքը օգտագործում ես վերավաճառքի նպատակով, բայց քեզ չես ներկայացնում որպես այդ պրոդուկտի արտադրող, այսինքն բարեխիղճ վերավաճառող ես։ Այս դեպքում այդ հեղինակային այդ մտավոր սեփականության ինստիտուտի խախտում կա, թե չէ։ Չէ, վերավաճառման հետ կապված խնդիր կա։ Կներեք, օրինակ վերցնում ես Nike ինչ որ արտադրանք, վաճառում ես որպես Nike արտադրանք։ Այսինքն Nike-ը վերավաճառում ես, ինչ որ մեկի շապիկ, բայց որևէ պայմանագիր չունես։ Ոչ ֆրանչայզի եւ այլ եւ այլ։ Դե կոնկրետ չկա պայմանագիր։ Հա, օրենքը հստակ ասում է, եթե իրավատերը որևէ երկրում օրինական շրջանառության մեջ է մտցրել իր ապրանքը, օրինակ վաճառել է, ես Ռուսաստանում ինչ որ մի հատ դիստրիբյուտորի եւ այնտեղ ինչ որ մեծածախ դա վաճառվում է, երբ որ դուք գնում եք առանց որևէ պայմանագրի, առնում եք այդ նույն ապրանքը, բերում եք Հայաստան եւ վերավաճառում եք առանց որևէ պայմանագրի, ոչ մի խնդիր չկա, այսինքն ասում է, որ եթե իրավատերը դա օրինական շրջանառության մեջ համցրել եւ դուք տարածում եք այդ օրինական շրջանառության մեջ արդեն հայտնված ապրանքը, դրա համար թույլտվություն պետք չի։ Բայց եթե դուք օրինակ բերում եք այդ ապրանքատեսակը, բացել եք խանութ, չէ՞, խանութի վրա գրում եք օրինակ Nike, գրում եք Nike, հենց որ սպառողը մտածում է, որ դուք այդ ընկերության պաշտոնական ներկայացուցիչն եք, այստեղ արդեն խնդիր կա։ Մեզ կոնկրետ մենք ունենք այտենց հաճախորդներ, որոնք մեզ դիմում են այդ հարցով։ Ասում են, որ մենք ունենք դիստրիբյուտոր, մենք ունենք վաճառող, որը վաճառում է, բայց օրինակ մենք թույլտվություն չենք տվել, որ ինքը խանութը դնի մեր ընկերության անունով, ինչի համար, որովհետև ցանկացած մանրածախ արդեն վաճառքի պարագայում յուրաքանչյուր հայտնի բրենդ, այդ ֆրանչայզ որ ասում եք, այդ պայմանագրով ունի որոշակի ռեգուլյացիաներ։ Այդ բրենդը ինչ չափի պետքա լինի, խանութը ինչ գույնի պետքա լինի, բրենդերը ձախ մասում պետքա լինեն, աջ մասում պետքա լինեն, ստիլաժները ինչ ձևի պետքա լինեն։ Եվ եթե դու այդ ամեն ինչը չես ապահովում, ինքը ոնց որ թույլ չի տալի, որ դու ներկայանաս շուկայում որպես մանրածախ այդ բրենդի ներկայացուցիչ։ Այս պարագայում խնդիր առաջանում է։ Երևի կարողացած այդ հարցին պատասխանել։ Ինքն քանի դեռ չկա այդ բրենդի սեփականատիրոջ հայցը, ընդհանրապես իրանց իրավունքների խախտում չկա։ Այո։ Ճիշտ է։ Օրենքը պահանջում է, որպեսզի իրավատերը ինքը պահանջներ ներկայացնի, ուրեմն կապված այդ իրավունքների սահմանափակման հետ։ Եթե իրավատերը որևէ արձագանք չկա, բնականաբար խախտում կա, բայց խախտումի նկատմամբ հետևանքներ
Որ ինքը չի բողոքում, չի նշանակում, որ այդ բանը fake չի կամ եթե անօրինականի մասին է խոսքը գնում։ Բայց քանի որ ինքը չի բողոքում, որևէ իրավական հետևանք չկա։ Շնորհակալություն, մեկ է մի հարցել, հա, եթե օրինակ ապրանքային նշանի կամ ընդհանրապես այդ հեղինակային իրավունքի օբյեկտի գրանցման մասով այդ գործակալությունը ու գրանցումը մերժում է։ Այս դեպքում բողոքարկում այդ ակտի կամ որոշման վերադասությամբ է արվում, թե դատական կարգով։ Երկու ձևով էլ կատարվում է։ Երբ որ առաջին անգամ մերժում է, դուք հնարավորություն ունեք կրկնակի փորձաքննություն նշանակելու պահանջ ներկայացնել։ Ուրեմն, եթե կրկնակի փորձաքննության արդյունքում էլ է մերժվում, դուք իրավունք ունեք բողոքարկման խորհուրդ ներկայացնել, որպես արդեն դեռ կոլեգիալ կարգ է։ Եթե այդ խնդիրն էլ չի կարգավորվում, ուրեմն իրավունք ունեք դիմելու դատարան եւ դատական կարգով պարտադրել, որպեսզի այդ մտավոր սեփականության մարմինը ձեր ապրանքային նշանը գրանցի։ Եթե կարելի է մեկ հարց եւս էլի, օրինակ ինտերնետում ինչ որ մեկի գրածը կամ հոդվածը share անելուց հետո, եթե նշում ենք աղբյուրները, դա նույնպես համարվում է հեղինակային իրավունքի խախտում, թե ոչ։ Հեղինակային իրավունքի ոչ անձնական իրավունքների խախտում չի համարվում, բայց այստեղ առևտրային ծավալի խնդիր կա, էլի։ Հեղինակային իրավունքի մասին օրենքը հստակ է զանգվածային լրատվամիջոցների հետ կապված խնդիրը ուրեմն կարգավորում է, այսինքն պատկերացրեք այդ share անելը նորմալ է, բայց պատկերացրեք դուք մի հատ ինչ որ սարքել եք ալտերնատիվ նույն միջավայրը եւ այդ ամբողջ այդ պոստերը վեկալում եք դնում եք ձեր պարտալի մեջ ու ստացվում անենց, որ այդ մարդու բովանդակությունը, որ ինքը իր կայքի համար էր ստեղծել, բնականաբար այդ գովազդատուներ պետք է այդ կայքում այդ ամեն ինչը տեղադրել իր գովազդները, որտեղ այդ նյութը հետաքրքիր է, դուք այդ նյութերը ամբողջությամբ չնայած սնոսկա դնելով վեկալում դնում եք ձեր պարտալ։ Դրա համար այդ ծավալի խնդիրը շատ կարևոր է։ Թե դուք օրինակ այդ նյութը ինչ ծավալով եք share անում, այդ սնոսկաները ոնց եք դնում, որպեսզի չստացվի, որ մեկ այլ ընկերության ամբողջ բովանդակությունը վերցնում եք, դնում եք ձեր մոտ, սակայն ասում եք, որ դա այդ ընկերության բովանդակությունն է։ Ես ուղղակի ձեզ այդ խնդրի ավելի մանրամասն պատասխանը ստանալու համար հեղինակային եւ հարակից իրավունքների մասին օրենքում հստակ հոդվածներով կարգավորված է, թե զանգվածային լրատվության միջոցներում ուրեմն այդ հոդվածների օգտագործումը ինչ ձևի պետք է լինի, հղումների ինչ ձևով պետք է լինի եւ կանոնակարգերը։ Շնորհակալություն Արթուր, մենք չաթում շատ հարցեր ունենք, սակայն մեր հաջորդ բանախոսներն արդեն սպասում են։ Ես կխնդրեմ, եթե կարող ես, եթե ժամանակը թույլ է տալիս, պատասխանես հարցերին չաթում, եթե ոչ, մենք կարող ենք այդ հարցերը քեզ ուղղորդել եւ ստանալ պատասխանել եւ այսպես կապը պահպանելով հասցնել հասցեատերերին։ Շնորհակալություն քո ժամանակի համար։ Այս մասը համարենք ավարտված, սակայն ուզում եմ այսպիսի հետաքրքիր կամուրջ կապել նաև այն ամենի հետ, ինչ որ ներկայացրեցիր, քո ներկայացրած մասով խոսքը գնաց նաև վճարովի կոնտենթի մասին, այսինքն եւ ինչպես գումարի խախտումներն է, ինչպես է կոնտենթը գումարային մասով դրվում, այսինքն ազատ չէ հեղինակային իրավունքներով պաշտպանված եւ որպես այսպես հաջորդիվ շարունակություն այդ ամենի հակառակ տեսանկյունից ներկայացնենք բովանդակության թեման, այսինքն այն ազատ տեղեկատվությունը, որ ինտերնետում հասանելի է, Վիկիմեդիայի մասով
ուզում եմ ներկայացնել մեր բանախոսներին Wikimedia-ի կրթական ծրագրերի համակարգող Վիոլա Մոսիկյան, ես տեսնում եմ նաև այնտեղ Մհեր Բեկարյանն է ներկա, ողջույն ձեզ, խնդրեմ խոսքը փոխանցենք ձեզ եւ դուք ներկայացնեք Wikimedia-ի աշխատանքը, այն կարևոր տեղեկատվությունը, որ դուք տեղադրում եք, աշխատանքը, որ կատարում եք հանրության հետ եւ այն ի վերջո այսօր բոլորը երբ որ ինչ-որ տեղեկատվություն են փնտրում ինտերնետում, առաջին տողերը, որ գալիս են, Wiki-ն է գալիս եւ ստուգող այսպես հիմնական նյութը բոլորը սկսում են օգտագործել Wiki-ի տեղեկատվությունը, այդ կարևոր նյութի մասին ուզում եմ դուք ներկայացնեք, խնդրեմ խոսքը փոխանցում եմ ձեզ։ Մյուտարված է, ահա։ Բարև ձեզ։ Ես դուրս գամ խոս։ Ողջունում եմ բոլորին։ Նախ ցանկանում եմ կիսվել էկրանով ավելի գեղեցիկ ողջույն կազմակերպելու համար, ասես ասեմ։ Տեսնում են բոլորը էկրանը։ Բոլորի ձայնը կդրած։ Այո, տեսնում ենք։ Շատ լավ։ Բարի գալիս Wiki համայնք, ներկայացնեմ ինչ նկատի ունենք ասելով Wiki համայնք։ Wiki համայնք կամ Wikipedia-ներ, բոլոր այն մարդիկ, ովքեր իրենց ներդրումն են կամավոր կերպով ներդրումն են կատարում Wikipedia-ի զարգացման գործում, բաղադրում են, ստեղծում, բարելավում են հոդվածներ Wikipedia-ում։ Wikimedia շարժում կամ պարզապես Wikimedia, Wikimedia շարժում, Wikimedia ասելով հասկանում ենք կազմակերպությունները, որոնք վերահսկում են նախագծերի մասնակիցների աշխատանքը եւ մասնակիցների համայնքը միասին։ Խոսեմ արդեն Wikimedia հիմնադրամի մասին, Wikimedia հիմնադրամի գլխամասը գտնվում է ԱՄՆ-ում, հիմնադրվել է Ջիմի Ուելսի կողմից 2003 թվականին։ Քարտեզով կարող եք տեսնել արդեն Wikimedia-ի տարածումը ավելի մանրամասն։ Wikimedia Հայաստան կազմակերպությունը ներկայացնեմ։ Wikimedia Հայաստան շահույթ չհետապնդող հասարակական կազմակերպություն, որը հիմնադրվել է 2013 թվականին, գլխամասը գտնվում է Երևանում, ունենք նաև Wiki ակումբներ Հայաստանի տարբեր քաղաքներում, տարբեր մարզերում։ Այստեղ կարող եք տեսնել Wikimedia-ի հիմնական նախագծերը, Wikipedia-ն, Wikipահեստը, Wikibahraryan-ը, Wikidata եւ այլն, ավելի մանրամասն հիմա կխոսեմ։ Ինչ է Wikipedia-ն։ Ազատ բովանդակության բազմալեզու հանրագիտարան, որը կարող է խմբագրել ցանկացած ոք։ Այստեղ արդեն ավելի մանրամասն ամենակարևոր փաստը, որ Wikipedia-ն կայք է, որտեղ երբեք գովազդ չեք տեսնի։ Հայերեն Wikipedia-ն։ Հայերեն Wikipedia-ն ստեղծվել է 2004 թվականին, թվերը փոփոխական են, որը տեսնում եք էկրանին։ Ակտիվ մասնակիցներ 675, հոդվածների թիվը 276,061 եւ բոլոր Wikipedia-ներում 34-րդ տեղն ենք, ելի եմ նշում, թվերը փոփոխական են։ Մեր հաջորդ հայտնի ամենաշատ տարածված նախագծերից մեկը Wiki Commons-ը, Wikimedia Commons կամ Wikipahest, ստեղծվել է 2004 թվականի սեպտեմբերի 7-ին։ Մեդիա ֆայլերի պահեստն է, այսպես ասած, ավելի մանրամասն տեսնում եք պատկերում։ Wikidata-ն ստեղծվել է 2003 թվականի նոյեմբերի 24-ին, ավելի քան 60 լեզվով գործում է, իսկ հայերեն Wikidata-ը արդեն ամսական 100 ակտիվ խմբագիր ենք ունենում մոտավորապես, 33-րդ հորիզոնականում ենք, թիվն էլի փոփոխական է։ Wikibahraryan-ը հաջորդ ակտիվ Wiki նախագծերից մեկը, որը 2002 թվականին է ստեղծվել, ավելի քան 170 լեզվով կա, իսկ էկրանին ստորև կարող եք տեսնել հայերեն Wikidata-ի տվյալներ, 27-րդ հորիզոնականում ենք։ Wikimedia Հայաստանի նախագծերը, Wiki ճամբարը, որը ճանաչվել է աշխարհում ամենազիլ նախագծերից մեկը, Wiki ակումբներ ունենք գրեթե շատ մարզերում ունենք, առաջինը Գյումրիի Wiki ակումբն է եղել, Լեռնապատ, Արևածագ, Ստեփանակերտ, Մրգավան եւ այլն։
Մեր ամենասիրված ամենատարածված նախագծերից մեկը Վիքին սիրում է հուշարձաններ։ Սա 17 թվականի Վիքին սիրում է հուշարձաններ նախագծից։ Գլամ նախագծերից արդեն կխոսի Մհերը Բեկարյան։ Բարև ձեզ, Ժողովուրդ ջան։ Լավ, սենց անցնենք, քանի որ մենք խոսում էինք Վիքին սրանից առաջ, արդեն խոսում էինք Վիքին սիրում է հուշարձանների մասին, ինքը ասեմ, որ Վիքին շատ սիրառատ տենց բանա, կազմակերպություն եւ ինքը շատ է սիրում տարբեր ինչ-որ բաներ, այսինքն մենք տարբեր նախագծեր ենք անում, որոնցից մեկը դա Վիքին սիրում է հուշարձաններ, ամենատարածվածը, մենք անում ենք նաեւ Վիքին սիրում է երկիրը եւ այլի տենց տարբեր նախագծեր ենք անում, որոնց ժամանակ հիմնականում տարբեր են լինում, այսինքն կարելի է ստեղծել այսինքն նյութեր, հոդվածներ գրել, խմբագրել այդ թեմաներով, կարելի է լուսանկար, զուտ լուսանկարչական նախագծեր, որոնցից այսինքն մենք նշեցինք այդ Վիքին սիրում է երկիրը եւ հուշարձանները, բայց մենք ունենք նաեւ տենց գլամ նախագիծ, որտեղ տեսնում եք առաջին տարերով հավաքված գլամը Galleries, Libraries, Archives and Museums, այսինքն պատկերասրահներ, գրադարաններ, արխիվներ եւ թանգարաններ, որոնք որ սա հասկանում է զուտ աշխատանք է այդ նախագծերի հետ, այդ կազմակերպությունների հետ։ Այսինքն ընդհանրապես այս բոլոր մեր նշած 4 կետերում մենք լիքը սենց բաներ ունենք, հա։ Սա շատ նման է iceberg-ի, որովհետեւ ինչ որ մենք տեսնում ենք թանգարաններում եւ գրադարաններում կամ ասենք պատկերասրահներում դա այդ շատ փոքր մասն է, որովհետեւ ցանկացած պատկերասրահ եւ թանգարան ունի մեծ ինքը ունի այդպես պայեսներ, լիքը ապրանք, նյութեր կան այդտեղ, էքսպոնատներ, որոնցից շատ փոքր մասն է ցուցադրվում։ Եվ Վիկիպեդիայի այսինքն այդպես հիմնական պես գլամ նախագծի նպատակներից մեկը աշխատել այդ թանգարանների հետ, վերցնել այդտեղից այդ բոլոր այսինքն ինչ որ հնարավոր է եւ դրանց մասին գրել հոդվածներ, լուսանկարել եւ դրանք ցույց տնել որպես ազատ կոնտենտ։ Ինչը որ Հայաստանի տարբերակում այդքան լավ չի աշխատում, ճիշտ ասած, որովհետեւ այսինքն եթե մենք նայում ենք այլ երկրներ, հա, այդտեղ շատ անգամ թանգարանները ամեն ինչ ազատ են եւ կարելի է բանել, դուք ինքներդ գիտեք, եւ որ գնում եք թանգարան, շատ անգամ ուզում եք լուսանկարել, ձեզ ցույց չեն տալիս։ Այս դա նշանակում է, որ այսինքն ինչ որ բաներ կան։ Իսկ արտասահմանյան շատ երկրներում ազատ է կարող լուսանկարել, եթե դա իհարկե մասնավոր հավաքածու չի, մասնավոր թանգարան չի, այդ դեպքերում շատ անգամ արգելում են, բայց պետական, հա, այսինքն sense դրված կա, ինչ որ պետական է, ինչ որ ստեղծվել է պետական փողերով, դա պետք է լինի ազատ, այսինքն դա բռնում է շատ Վիկիպեդիայի գաղափարախոսության հետ, եւ մենք այսինքն փորձում ենք աշխատել Հայաստանում եւս գլամ նախագծերով, եւ դրա այսինքն վառ օրինակներից մեկը եղավ մեր անցյալ տարի, ես ինչի էի ասում այդ սիրումները, հա, Վիկիպեդիան որ սիրում է, Վիկին սիրում է Երևանը նախագիծ եղավ, որ գլամ նախագծի մեջ մտավ, եւ մենք Երևանի 2800-ամյակի արդիվ, այսինքն տարբեր կազմակերպությունների հետ Հայաստանի թանգարանների եւ առավել եւս Երևանի թանգարանների հետ, արխիվների, պատկերասրահների աշխատեցինք եւ այդտեղից նյութեր վերցրեցինք, այն նյութերը, որոնք վերաբերում են Երևանին եւ դա նույնպես եղավ, այսինքն երկու նախագծեր իրար միացան, Վիքին սիրում է Երևանը եւ գլամ նախագիծը եւ միասին աշխատեցինք։ Ինչեւ մենք sense փորձում ենք դա անել, եթե դուք հնարավորություն ունեք, մենք բոլորին կոչ ենք անում եւ եթե աշխատակիցներ են, հա, այսինքն տարբեր ձևի կարելի է աշխատել գլամ կառույցների հետ, նախ եւ առաջ կարելի է այսինքն ողջորել այդ մարդկանց, ովքեր որտեղի աշխատակիցներն են, որպեսզի իրանք իրենց նյութերի մասին գրեն, վերհանեն, երկրորդ տարբերակը կարելի է միանալ, օգնել իրանք, այսինքն իրանք նյութերը տան, դուք գրեք եւ եթե չեղած տեղ, այսինքն կարելի է գնալ, այնքան համոզել, որպեսզի իրանք իրենց նյութերը տան եւ դրանց մասին ինչ-որ բան գրեն։ Այսինքն սա ընդհանուր գլամ նախագծերի sense ամփոփումն է։ Եթե հետո մենք իհարկե բնականաբար հարցերին կպատասխանենք ձեր, բայց անցնենք առաջ։ Լավ, փոխանցենք Վիոլային խոսքը։ Շնորհակալություն։ Հաջորդը Արևմտահայերեն Վիկիպեդիա։ Արևմտահայերեն Վիկիպեդիան առանձին նախագիծ է արդեն։ Նպատակն է զարգացնել Վիկիպեդիայի բովանդակությունը, զարգացնել, ստեղծել, բարելավել հոդվածները արդեն արևմտահայերենով։ Եվ Ջիմ Ուելսի հայտնի խոսքերը Վիկիպեդիայի մասին պատկերացրի մի աշխարհ, որտեղ մարդկության ողջ գիտելիքները հասանելի են յուրաքանչյուրին, եւ իրոք այդպես է, խմբագրելով բոլոր մեր ներդրումն ունենալով Վիկիպեդիայում, նույնիսկ մի փոքր
փոխելով մենք մեր գիտելիքներն ենք կիսում ազատորեն բոլորի հետ եւ միաժամանակ կարդալով, ընթերցելով Վիկիպեդիայի հոդվածները տվյալ մարդու ներդրումը գիտելիքներն ենք մենք ընթերցում։ Նպատակը խմբագրել հայերեն Վիկիպեդիայում, թվայնացնել գրքեր, Վիկիպեդիայում սրբագրել գրքեր, բեռնել լուսանկարներ Վիկիպահեստում։ Վիկիպահեստի իմիջիայլոց արդեն սեպտեմբերի 1-ից մեկնարկել է Վիկին սիրում է հուշարձաններ մրցույթը 2020։ Կարող եք մասնակցել, եթե սիրում եք լուսանկարներ, լուսանկարել, ավելի մանրամասն ծանոթանալ Վիկիպահեստի նկարների բեռնման կարգի հետ եւ դառնալ մեր մրցման մասնակից։ Մասնակցել Վիկին սիրում է հուշարձաններ մրցույթին, հաջորդ կետը, որ արդեն խոսեցի, նոր գործիքներ, մոդուլներ մշակել MediaWiki պլատֆորմում, դասախոսել, կիսվել գիտելիքներով, ինչ որ հիմա մենք ենք անում։ Սա այսքան sense մեր տեսական մասներ, հա, այսքան մենք որ փորձեցինք, որտեղ մեր ժամկետը, հա, ժամանակը որ մեզ տրված էր, շատ հակիրճ էր, փորձեցինք sense ուղղակի ներկայացնել Wiki նախագծերը, Wiki ընդհանրապես գաղափարախոսության հիմնական ասպեկտները, այսինքն դա ազատ գիտելիք, հա, ազատ կիսվել դրա հետ, ազատ ստանալ եւ ազատ բնականաբար աշխատել եւ եթե ինչ որ հարցեր կան, մեծ սիրով կպատասխանենք։ Լիաննա։ Let's go, կանջատենք, stop անենք share-ը։ Լիաննա չկա։ Այստեղ չեմ։ Այստեղ եմ Մհեր ջան։ Այո։ Եթե ինչ-որ մեկը հարց ունի, մեծ սիրով պատասխան։ Հարցերը դուք կտարտես։ Շնորհակալություն, ինձ լսում եմ։ Շնորհակալություն Մհեր ջան եւ Վիոլա ներկայացման համար։ Մենք չաթում կարծես հիմա հարցեր ունենք։ Բարձրաձայնենք։ Հարց չաթում Վիկիպեդիայի հոդվածագիրները ինչ որ կարգավիճակ ստանում են, խոսքս ֆինանսականի մասին չէ եւ ինչպես դառնալ հոդվածագիր։ Հոդվածագիր, այսինքն նայեք, հոդվածագիր ասելով նկատի ունենք, այսինքն այն գործողությունները, որ դուք կարող եք Վիկիպեդիայում անել, հա, այսինքն դա ինքը ակնկալում է բացի կարդալուց իհարկե, այսինքն երբ որ խմբագրելու մասին է խոսքը, դուք կարող եք հոդված ստեղծել 0-ից գտնելով ինչ-որ նյութեր, ինչ-որ բաներ գտնել դրանց այսինքն հեղինակավոր աղբյուրների վրա կարող եք հոդված ստեղծել, դու 0-ից, դուք կարող եք հոդված թարգմանել այլալեզու Վիկիպեդիաներից, որը նույնպես շատ մեծ պրակտիկա ունի այդ գործողությունը, դուք կարող եք եղած հոդվածները, որ կան, կարող եք բարելավել, ինչ-որ նյութեր ավելացնել մեջը, միշտ բոլոր դեպքերում աղբյուրներ ունենալով, կարող եք ուղղագրական փոփոխություններ անել, դուք կարող եք նկարներ ավելացնել, դուք կարող եք կատեգորիաներ ավելացնել, այդ բոլոր գործողությունները դրանք խմբագրել են, այսինքն դուք կարող եք խմբագրել։ Դրա համար ոչ մի տենց ինչ-որ կարգավիճակ պետք չի, միայն հարկավոր է ձեզ մտնել Վիկիպեդիա, անգամ ասեմ ձեզ հայերեն Վիկիպեդիայում դուք կարող եք անգամ գրանցում չունենալ, այսինքն IP-ով աշխատել ձեր անունը, բայց չի երևալու ձեր անունը, ցանկալի է որ դուք գրանցվեք, որպեսզի շատ པարզ պատճառով երևա թե ով է ստեղծել, հա, մանավանդ այսօրվա, այսինքն մենք եթե հաստատուն IP չունենք, երբեք չեք կարող հաստատել, որ դուք դա եք գրել, իսկ մարդիկ բոլոր դեպքերում ամբիցիոզ տենց բաներ ունեն, ուզում են որ երևա, որ այդ հոդվածը իրանք են գրել։ Տենց որ գրանցվեք, շատ հեշտ է գրանցվելը, երկու քայլ, միայն ձեր անունն եք խնդրում, դնում եք փասվորդ, որը որ միակ դուք եք իմանում եւ ցանկալի է որ նշեք ոչ պարտադիր ձեր էլեկտրոնային հասցեն։ Այդ որը ոչ մեկը չի տեսնում, այսինքն դա զուտ միայն ձեր հետ ինչ-որ էքստրա բան վիճակներում կապի մասին հետ է։ Եվ այսինքն կարող եք ստեղծել հոդվածներ։ Հոդվածագիրը ինքը որևէ կարգավիճակ չունի, հա, մեր մոտ հոդվածները ունեն կարգավիճակ, բայց եթե լավ հոդված է, մենք դնում ենք քննարկման, տալիս ենք կարգավիճակ, լավ հոդված, ընտրյալ հոդված, կան հոդվածներ, որոնք տրվում են ջնջման, դա էլ է կարգավիճակ, հա, ջնջման ենթակա հոդվածներ, վատ թարգմանությամբ են պիտակվում հոդվածները, այսինքն դրանք բոլորը ինչ-որ կարգավիճակ են, բայց խմբագրողը ոչ մի տարբերություն չկա խմբագրողների մեջ։ Կան ադմինիստրատորներ, որոնք որ ինչ-որ տես առավելություններ չունեն, իրանք կարողանում են ջնջել, իրանք կարող է ինչ-որ գործիքների են տիրապետում, բայց դա զուտ ձեզ ասեմ, որ դա ավելի շատ ծանր աշխատանք է, հա, մենք միշտ իդեպ Վիկի նախագծերում ադմինների նշանի վրա նկարված է ավել, հա, այսինքն այդ մարդը ավլող է, մաքրող, այսինքն ինքը ինչ-որ նենց բան չի անում, ինքը զուտ մաքրելու աշխատանքի վրա է։ Հենց որ դա միայն կարգավիճակի մասին։
Մի բան էլ ես ավելացնեմ, վերջում պետք է ներկայացնել, բայց որ հարցը հնչեց միանգամից ասեմ, արդեն երկար ժամանակ է ինչ կազմակերպում ենք Wiki դասընթացներ, ու արդեն տրվել է հաջորդ Wiki դասընթացի մեկնարկը հայտ նոր ենք տեղադրել, որը կուղարկեմ Zoom-ի chat-ում հիմա բոլորի հետ կկիսվենք։ Հոկտեմբերի 5-ից մեկնարկում են Wiki դասընթացներ, ձևավորվում են խմբեր եւ ամեն խմբին տրվում է մարզիչ, սովորում ենք մանրամասն հենց մասնակցային հաշվի ստեղծումից մինչեւ արդեն մյուս նախագծերի խմբագրում հենց մանրամասն ծանոթացում Wikimedia հիմնադրամի, Wikipedia արդեն եւ քույր նախագծերի մանրամասն ծանոթացում վերջում էլ հավաստագրեր արդեն։ Հիմա ես այս հողումը կուղարկեմ Zoom-ի chat-ում։ Մինչդեռ կարող եք ընթերցել հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը որտեղ է կարելի ծանոթանալ Wiki Commons-ում լուսանկարներ վերբեռնելու կանոններին։ Հա, ասեմ, եթե մտնում եք Wikipedia, հայերեն Wikipedia, դա շատ հեշտ է, այսինքն hy.wikipedia.org, հա, այդտեղ մտնելով դուք արդեն հենց վերևում հիմա site notice-ա գնում, այսինքն հայտարարություն կա, որ հիմա ընթանում է Commons, այսինքն բան կա։ Դուք ընդհանրապես Commons-ի թե Wiki սիրում հուշարձանների համար եք ասում։ Wiki Commons-ում լուսանկարներ բեռնելու մասին։ Այսինքն, երբ որ մտնում եք Wikipedia-ի գլխավոր էջ, ներքևում կան քույր նախագծերի sense բավիսակ կա, որտեղ հիմնական քույր նախագծերն են։ Այդտեղ կա sense մի քիչ ոնց որ ասում ենք տանձի նման մի հատ նշան կա, հա, այդ նշանը դա Wiki Commons-ի նշանն է, Wiki պահեստ հայերեն, կարող եք տեղափոխվել այնտեղ help-ի բաներ կան, այնտեղ կարելի է կարդալ, եթե ինչ-որ դժվարություններ կան, ինքը որոշակի կանոններ ունի, այնտեղ միայն գրանցված մարդը կարող է, այնտեղ միայն գրանցվածը կարող է լինել, Wiki պահեստում պետք է բեռնեք միայն ազատ լուսանկար, այսինքն լուսանկարը հեղինակային իրավունքից ազատ պետք է լինի։ Դա ինչ նշանակում, որ հեղինակային ազատը ինչից կարող ազատ լինել, առաջնահերթը դուք եք լուսանկարել, հա, դուք լուսանկարում եք, երկրորդը դա պետք է լինի, եթե հեղինակային իրավունքից ազատ է, ուրեմն կամ հեղինակը իր որևէ թղթով, փաստաթղթով այդ հեղինակային իրավունքները հանձնել է ձեզ, հա, որը որ հնարավոր է, այնտեղ OTRS համակարգ կա, որով այդպես շատ մարդիկ հանձնում են ուրիշին իրենց հեղինակային իրավունքը, եւ երրորդը, եթե հեղինակը մահացել է եւ իր մահվանից հետո մեր հայկական օրենքներով 70 տարի անցել է։ Այսինքն այդ 3 դեպքերում հեղինակային իրավունքից ազատ է լինում աշխատանքը եւ դուք կարող եք բեռնել։ Միշտ ցանկալի է որ դուք բեռնեք հիմնականում ձեր լուսանկարները, ձեր լուսանկարած, այսինքն, հա, նկարները պետք է լինեն բնականաբար ինչ որ նշանակություն պետք է ունենան, հարագիտարանային, այսինքն ցանկացած բան, բայց դրա մեջ պետք է ազնվորված մարդիկ չլինեն, տենց ինչ-որ բաներ կան, եթե Wiki, ասեմ ձեզ, եթե դուք շաբաթօրերին միանաք մեր շաբաթօրյա workshop-ներին, հնարավոր է, որ մենք կարողանանք այդ ժամանակ ձեզ, այսինքն հարցը կտակ եւ արդեն ավել ժամանակը ընդարձակ կլինի, կարողանանք գործնական ցույց տալ մանրամասները, եթե ինչ-որ ուզում եք։ Դրա համար ամենաճիշտը գիտեք որ ունեցեք ինչ-որ մի լուսանկար, թեկուզ մեկ լուսանկար, որն ուզում եք բեռնել, ցանկացած բան հիմա կարող եք լուսանկարել քաղաքում, հուշարձան, շենք կամ չգիտեմ ինչ, Հայաստանում իդեպ մենք ունենք համայնապատկերի ազատություն, այսինքն այն ինչ որ գտնվում է հարային տարածքներում, Հայաստանում հնարավոր է դա լուսանկարել բացառությամբ լուսանկարներից, այսինքն հարային տարածքում գտնվող լուսանկարը դուք չեք կարող բեռնել։ Բայց մի տարբերությամբ եւս մենք խոսում ենք բաց էքստերիերի մասին ենք ասում, այսինքն բաց հանրային տարածքների մասին։ Փակ հանրային տարածքները, որոնք են որ թանգարաններ կամ ինչ-որ շենքեր, դրանց մեջ եղած այսինքն հուշարձանները դուք չեք կարող լուսանկարել եւ դրանք իրանց հեղինակային իրավունք, այսինքն հեղինակի իրավունքը իրանց վրա աշխատում է։ Իսկ եթե հեղինակի աշխատանքը արդեն դրված է փողոցում, հրապարակում, ուրեմն ինքը հեղինակային իրավունքից ազատ է եւ դուք կարող եք լուսանկարել։ Իդեպ այս կետերի համար մեզ շատ են նախանձում մեր, չգիտեմ, հարևան մյուս երկրները, որովհետև շատ երկրներում այդ ազատությունը չկա, ինչ որ մենք ունենք։ Միասեք շաբաթ օրը մենք Wikimedia Հայաստանի էջում, հա, Facebook-ի միշտ հայտարարությունը դնում ենք 1 օր առաջ, 2 օր առաջ եւ դուք շաբաթ օրը կարող եք միանալ եւ այդ հարցերը տալ կամ ձեզ կօգնեն հաստատ։
Շնորհակալություն, շատ հետաքրքիր, առավել եւս այդ հրավերի համար շնորհակալություն։ Հուսով եմ մեր մասնակիցները ժամանակ կգտնեն եւ կմասնակցեն, ինչպես հարցադրումները, այնպես էլ կսովորեն ինչպես այդ ամենը տեղի ունենում, հենց առաջին ձեռքից։ Իդեպ ասեմ, որ մեր մասնակիցներից մեկը ինքը հենց Վիկի խմբագիր է, ցավոք այս պահին այստեղ ներկա չէ, բայց մենք նաեւ իր միջոցով այսպես անմիջական ուղիղ փորձառությամբ տեղեկանում ենք ինչպես է դա կատարվում։ Շնորհակալություն շատ ներկայացման համար։ Այսպիսով այս հատվածը ավարտում ենք։